Արդեն ակնհայտ է, որ իշխանապահությունը չարդարացրեց ժողովրդի սպասելիքները։ Որքան էլ Նիկոլ Փաշինյանը հայտարարի, թե կատարել են բոլոր խոստումները, դրանից ոչինչ չի փոխվում։ Ժամանակին բարձրացված բազմաթիվ խնդիրներ այսօր էլ շարունակում են մնալ չլուծված, թեև ցանկության դեպքում դա կարելի է լուծել ամենասեղմ ժամկետում։ Սոցիալական վիճակը Հայաստանում շարունակում է մնալ նույնքան ծանր, որքան նախկինում։ Այս առումով դժվար է որևէ առաջընթաց քայլ արձանագրել։ Եվ ահա պետական կառավարման համակարգում աշխատավարձերի բարձրացման հարցը կառավարությունը մտադիր է լուծել ոչ թե տնտեսության ստվերային հատվածում եղած ռեսուրսների, այլ աշխատողների կրճատման հաշվին։ Կրճատման արդյունքում հազարավոր մարդիկ կհայտնվեն փողոցում, զրկվելով անգամ ցածր աշխատավարձի տեսքով ստացվող եկամուտներից։ Սա խնդրի լուծում չէ։ Նշենք, որ պաշտոնական տվյալներով ավելի քան 200 000 մարդ աշխատանք չունի։ Իրականում այս թիվն անհամեմատ մեծ է։ Նրանց գործով ապահովելու փոխարեն կառավարությունը պատրաստվում է համալրել գործազրկների բանակը։ Մի կողմից չկան խոստացված նոր աշխատատեղերը, մյուս կողմից էլ նկատելի չէ աշխատավարձերի փոքրի շատ է առարկայական բարձրացումը, որին հասարակությունը սպասում էր դեռևս իշխանապահության նախորյակին։ Հույսերը, որ եկամտային հարկի բեռի սպասվող նվազեցումը, թեկուզ ոչ մեծ, բայց որոշ չափով կփոխարինի սոցիալապես անապահով խավի աշխատավարձի ակնկալվող ավելացմանը, եւս չեն իրականանում։ Փոխարենը սոցիալական այս խմբի եկամուտները եկամտային հարկի սպասվող փոփոխությունից հետո նույնպես կնվազեն, պայմանավորված կուտակային կենսաթոշակային վճարների նախկին 50-50% հարաբերակցության անցումով։ Հիշեցնենք, որ ներկայումս այն 75-25%-ը։ Ստվերը հարկելու, օլիգարխներին կամ մեծահարուստներին հարկային դաշտ բերելու եւ այդ ճանապարհով հասարակության սոցիալական խնդիրները լուծելու փոխարեն կառավարությունը առաջարկում է հարկային բեռը տեղափոխել սպառման դաշտ։ Այլ կերպ ասած, դրա վճարման ծանրությունը դնել սպառողների վրա։ Տնտեսության միջոցով սոցիալական խնդիրները լուծելու հիմքեր այս պահին չեն երևում։ Մինչդեռ հասարակության եկամուտների ավելացման լավագույն տարբերակը աշխատատեղերի ստեղծումը եւ տնտեսության արտադրողականության բարձրացումն է։ Եվ եթե սրանք են ապագային միտված իշխանության ծրագրերը, ապա դժվար չէ ենթադրել, թե ինչ է սպասում հասարակությանը առավել եւս անապահով խավին կառավարության ձևավորումից հետո։